նախարար, առողջական ինչ վիճակում են գտնվում ՀՎԿԿ-ի 14 վարակված աշխատակիցները, կենտրոնում նոր վարակակիրներ կան, արդյոք համալրվում է բուժաշխատողների ցանկը, դեռ 3 հայտարարեցիք, որ անհրաժեշտ են բուժաշխատողներ։ Աշխատակիցները ՀՎԿԿ-ի բարեբախտաբար իրենց լավ են զգում և մեր Երևանի մասնաճյուղի մասն է խոսքը։ Գրեթե ամբողջությամբ փոխարինվել են նրանք մեր այլ մասնաճյուղերի աշխատակիցներով, որպիսի մասնաճյուղը շարունակի իր բնականոն աշխատանքը, քանի որ այս կանխարգելիչ միջոցառումների, կոնտակտավորների հայտնաբերման, տեստավորման գրեթե ամենամեծ բեռը հենց Երևանի մասնաճյուղի վրա է, որտեղ Երևանում են ամենամեծ թվով առնվազն այս պահին վարակակիրները։ Շարունակում են հարցը, Կարեն Դեմիրճյանի անվան մարզահամերգային համալիրում ստեղծված վիճակը իրարանցում է ստեղծել հանրության շրջանում, ինչու են նման քանակի մահճակալներ տեղադրվել, արդյոք վարակի բռնկման նոր շրջան է նախատեսվում, ինչպես արդեն հայտարարվել է այս երրորդ հարցնա, եկեք պատասխանեմ։ Նախ չի նախատեսվում, մաքսիմում հնարավոր է, որ կանխատեսվի։ Եվ ուզում եմ տեղեկացնել, որ մահճակալներ նախատեսվում են ոչ միայն Կարեն Դեմիրճյանի անվան մարզահամարգային համալիրի սպասասրահում, այլև Հայաստանի բոլոր մարզերում առանձնացվել են մարզադահլիճներ, դահլիճներ, որոնք անհրաժեշտության դեպքում վերածվելու են հոսպիտալների, միջին ծանրության պացիենտների համար, միգուցե նաև ծանր պացիենտների համար։ Մենք պետք է պատրաստ լինենք ցանկացած սցենարի, և դրա մեջ որևէ տարօրինակ բան չկա, ավելին տարօրինակ կլիներ, եթե այդպիսի սցենարներ չքննարկվեին, քննարկվում են շատ ավելի վատ սցենարներ նաև, ինչպես շատ երկրներում, երբ որ հնարավոր է ընդհանրապես հիվանդանոցներում, այդ թվում մարզադահլիճներում տեղ չլինի պացիենտներին բուժելու համար, և հենց դրանով է կարևոր մեր բոլորի բարձր պատասխանատվության զգացումը դա թույլ չտալու համար։ Բայց եթե այդպիսի իրավիճակ ամեն դեպքում զարգանա, մենք պետք է պատրաստ լինենք դրան, ինչպես ասում եմ, ցանկացած արհավիրքի, պատերազմի, երկրաշարժի, չգիտեմ, ջրհեղեղի, արտակարգ այլ իրավիճակների դեպքում։ Համաճարակը ոչնչով չի տարբերվում իմ թված մյուս մասսայական զանգվածային արհավիրքներից։